Au nom de l'association Nazafek Generation Chacun, je vous souhaite la bienvenue. Nous sommes ici, comme vous le savez, ce soir pour commémorer les victimes des pogroms de Sumgait. Mais avant le début de la conférence, nous allons avoir le plaisir d'écouter les enfants de l'atelier d'arménité Zafir Lao qui vont nous interpréter 4 chansons. Une parce que c'est Vartanans aujourd'hui, et 3 autres à l'occasion de la soirée commémorative de ce soir. J'invite Digin Armenoui et Digin Anaïd à faire rentrer les enfants. Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, ուղղակի հավելում անեմ, որ այսօրվա արիթը գիտենք, որ Սումգայիթի հիշատակի օրն է, բայց քանի որ այսօրը Վարդանանց օրն է, փետրվարի 27-ը այսօր համընկավ, դրա համար ուզում եմ, որ մեր երեխաների հետ մենք նշենք նաև Վարդանանց տոնը, քանի որ մեր հերոսներ կարևոր հերոսներից մեկն է և հիշատակենք նաև Վարդանին, Խաչ Վարդանին։ Իմ հայրենյաց հոգի Վարդան, հոգի սորփույթ տեղնի ուրվան, որտեղ մուտի ափերինքով 60,000 կտրիչներով զարդին զարդված իվար քաշ-քաշ պարսից սպրած իծակնուաչ իմ հայրենյաց հոգի Վարդան անուշ Վարդան, Վարդան, Վարդան հոգի սոքվույթ տեղնիր հուրբան Հոգի սոքվույթ տեղնի հուրբան, էղնի հուրբան Հայրենասիրական երգ Նոյան Աղավնին Բայց չեմ ասելու Զարդին լավ Շանազել, որ
Հայրենասիրական երգ Նոյան Աղավնի։ Amen. Նոյան Աղավնի,
Մենք կարծում ենք, որ մեր զոհերի հիշատակը մենք այսպիսի ներքերով Chers amis, il y a 26 ans, les 27, 28 et 29 février 1988, des massacres d'Arméniens ont éclaté dans la ville industrielle de Sumgait, qui se situait en Azerbaïdjan soviétique. Si le bilan officiel est de 32 morts, la vérité est quant à elle bien plus tragique. Plusieurs centaines de morts et des milliers de blessés selon les sources occidentales de l'époque. Il s'agit des premiers massacres perpétrés en Europe depuis la fin de la Seconde Guerre mondiale. Mais il s'agit surtout de la réponse des Azerbaïdjanais au lendemain du réveil pacifique et massif des Arméniens en faveur de leur droit à l'autodétermination. Tandis que les lobbies azerbaïdjanais tentent de faire croire à l'opinion publique mondiale que ce sont les Arméniens qui ont commis un génocide à Khojalu en 1992, il est d'une part important de faire connaître la véritable histoire de la tragédie de Khojalu et d'autre part de faire en sorte que le génocide de Sumgait ne tombe pas dans l'oubli. L'objectif est simple. Il s'agit de gagner la guerre sur le plan de la communication, après avoir gagné la guerre par les armes. Et face au pétrodollar de Bakou, nous, les Arméniens, nous devons combattre le révisionnisme avec nos propres moyens. Et c'est avec cet état d'esprit combatif que notre jeunesse militante a mené il y a quelques jours pour dénoncer la tenue d'un concert lundi dernier dans l'église Saint-Roch, située dans le 1er arrondissement de Paris, un concert de musique classique azérie occidentale qui a été organisé par l'European Azerbaijan Society, dont le siège est à Londres, en souvenir des 613 civils azerbaïdjanais qui ont soi-disant été assassinés par des Arméniens. Ces malheureuses victimes existent, bel et bien. Mais qui est le véritable responsable de leur mort? Falsifier les faits, présenter une version révisionniste et mensongère de l'histoire est un crime. Accuser les Arméniens des atrocités qu'ils ont subies eux-mêmes il y a 100 ans est du ressort du cynisme absolu. Il est déplorable de constater qu'une institution comme l'église Saint-Roch soit tombée dans un piège doré et qu'elle se fasse l'écho du révisionnisme, se rendant ainsi complice de ce crime. Et c'est pour rétablir la vérité historique que la jeunesse militante du Parti social-démocrate Hunchakian a mené une action d'information envers les habitants du quartier, les passants et les participants à ce concert, en distribuant le tract que vous avez peut-être dû lire en arrivant. Et malgré la confiscation par les forces de l'ordre de ce tract, ils étaient assez nombreux, il y en avait à peu près une centaine. Il faut savoir que ce tract a passé toutes les barrières puisqu'il a atterri aux mains des co-organisateurs de cet événement. Dans le sillage de notre action, à l'église Saint-Roch, nous tenions véritablement à commémorer ce soir le génocide de Sumgait, tout comme nous avons commémoré il y a presque un mois la mémoire de Hrant Dink ici même. Notre victoire passera par la transmission de la mémoire et nous en sommes convaincus. Chers amis, je souhaite vous inviter à faire 1 minute de silence avant la conférence. Cette minute de silence est dédiée à Gulgen Markarian, qui a été sauvagement assassiné il y a maintenant 10 ans, lors de son sommeil, pendant un exercice militaire qui avait été organisé par l'OTAN. Je vous remercie.
Je vous remercie. Nous avons ce soir l'honneur de recevoir chez nous Hovhannes Gevorkian, représentant de la République du Karabakh en France, le colonel Galegin Margarian, attaché de défense auprès de l'ambassade d'Arménie, et Vahakon Atabekian, ministre plénipotentiaire. Je vais maintenant leur donner la parole. Ils vont nous parler des événements de Sumgait et plus globalement de la situation actuelle de la République de l'Artsakh. Je vous inviterai ensuite à prendre la parole pour poser vos questions. Comme le micro m'a été donné, je me sens en quelque sorte comme animateur, et si vous permettez, je vais me charger du rôle d'animateur. Valerico, Nacheva Radiescovena e Vortimen Poloi, Social-Democrata, Kanhunjakan Kusatsan, Vivien Kasabiakan Peri, Nazarteki, Asirekon, Nafazarnego Hamari. Ինձ համար այս երեկոն իսկապես հիշատակի երեկո չէ, այլ եթե կուզեք հպարտություն։ Քանի որ մենք մի ընտանիքի մեջ ենք, փորձեմ ես մի փոքրիկ գաղտնիք բացել։ Բայց նախ ասեմ, բոլորին է հասկանալի։ Vous préférez que je parle arménien, français? J'ai le plaisir d'avoir pour ramener un ami qui est français. Donc, je peux traduire. C'est un peu ce point expression, mais. D'accord. A priori, quand j'amène des amis, je traduis pour. Գաղտնիքը որ կուզենայի բացել, excusez-moi, հետևյալն է։ Մի քանի օր առաջ, ինչպես հիշատակվեց, Saint-Roch Dieteretsson, il attaquera. Mais ce moment, ça n'arrivera jamais. Sachez-le, ça n'arrivera jamais. En tout cas, ce n'est pas dans un avenir visible que ce moment arrivera. Malheureusement, ça amène l'Arménie dans une sorte de course aux armements. Mais pour que vous soyez un peu rassurés, d'abord, tous les experts disent que l'armée arménienne est nettement supérieure à l'armée azérie de par son organisation et ses capacités, si vous voulez, professionnelles. Et deuxièmement, mener une guerre offensive, j'en suis pas spécialiste, mais mener une guerre offensive, c'est beaucoup plus difficile et ça coûte beaucoup plus que mener une guerre offensive. Vous avez compris. En gros, si tu attaques quelqu'un, si tu utilises un avion militaire, moi j'utilise une roquette. Pour vous donner une idée sur la différence de prix et de coût, si vous voulez. Sans parler du côté psychologique. Quand tu défends ta maison, tu te bats jusqu'au bout. Eh bien, pas de bol. Pour les Arméniens, c'est le cas. On défend notre maison. Et on ne la quittera pas. Et je voudrais en finir. Aliyev lui-même n'a pas intérêt, en tout cas pour le moment, d'une instabilité dans la région. Parce que plus ça dure, cette situation, plus le clan Aliyev s'enrichit, tout simplement. Dès qu'il y a des hostilités qui sont reprises, tout de suite derrière, il y a les pétrodollars qui sont remis en cause. C'est aussi simple que ça. Merci. Laissons le représentant du Karabakh répondre. Juste, en fait, quelques phrases. Vous savez, depuis 1994, depuis ces fameux contrats du siècle que le père Aliyev et Dar Aliyev a signé,
avec les groupes pétroliers. 24 heures sur 24, pratiquement, on nous dit l'Azerbaïdjan est un pays richissime, beaucoup de pétrole, beaucoup de gaz, etc. etc. Mais il se trouve que 20 ans après, le peuple azerbaïdjanais en Azerbaïdjan est pauvre. Et c'est un fait. Hein, tous les indices économiques sont là pour le constater, pour le vérifier. Et donc, vous savez, le clan qui dirige ce pays depuis 20 ans doit expliquer pourquoi cette population, pourquoi ce peuple est aussi pauvre quand le pays, semble-t-il, a autant de richesses. Donc, premièrement, il faut dire qu'on s'occupe de la guerre du Karabakh encore. Donc, s'occuper, qu'est-ce que ça veut dire s'occuper? C'est tous les jours ou toutes les semaines pratiquement, avoir un discours haineux en disant voilà, on se bat pour le Karabakh, mais pas aller au-delà de ce discours. Et deuxièmement, il faut expliquer que vous êtes pauvre parce que nous sommes obligés d'acheter des armes. Parce qu'acheter des armes, personne ne vérifie, n'a le droit de vérifier, parce que, évidemment, c'est secret défense, on ne sait pas combien, et tous les ans, ce sont des chiffres, des montants faramineux qui sont annoncés, 3 milliards, 4 milliards, 5 milliards, je ne sais pas, à mon sens, uniquement pour expliquer, en tout cas donner une explication où va cet argent sans vraiment donner la possibilité à tous ceux qui veulent vérifier cela. Voilà pourquoi il y a ce discours haineux, et voilà pourquoi il y a seulement ce discours, il n'y a pas d'acte. Tout simplement parce qu'il faut faire semblant que cette guerre continue, mais avec des mots, parce que, une fois encore, je suis d'accord avec M. Gapétian, cela n'est pas dans l'intérêt du clan qui dirige aujourd'hui de commencer une guerre, parce que si vous commencez une guerre, vous risquez votre pouvoir. Vous risquez aussi la stabilité de votre pays. Vous risquez tout simplement les sources qui vous apportent. Hein, ces gazoducs et ces oléoducs. Voilà pourquoi, jusqu'à maintenant, évidemment, grâce aussi à nos soldats qui protègent, jusqu'à maintenant, ce discours existe pratiquement toutes les semaines, mais il n'y a pas d'acte. Գնդապետ Մարգարյան։ Շատ ուրախ եմ։ Հարցումս հետևյալն է։ Հայկական Հայաստանի էկոնոմիայի խնդիրի վրա եւ արտագաղթի վրա։ Ասում եք բանակը լավ է, զենքը լավ է, բայց քանի որ էկոնոմիան գոյություն չունի Հայաստանում, արտագաղթը ամեն ձևով կազմակերպված է եւ բանակի մեջ ինչ-որ կատարվում է հայ զինվորի սպանություններով, ովքեր այդ հրամանատարները, որ մնում են շագերտավոր անպատիժ, կամ մեջ էլ առանց աղմուկի նորից ազատվում են։ Շատ ուզում էի իմանալ, թե ինչի համար երբեք չի կազմակերպվում նորմալ երկրի զարգացումը, առաջինը, ովքեր են ռուսներն են խանգարում, թե Եվրոպան, թե ներքին մաֆիան։ Եվ երկրորդ հարցն է, զինվորության մեջ միայն ծառայում են, ինչքան հասկացա, իրեմ ժողովրդից բխած սովորական ժողովրդի երեխաները, բայց ոչ այն մակարդակի լավ տղերքի երեխեքը կամ աղբոր տղերքը կամ եսի ինչերը։ Կուզեի իմանայի ինչի համար պատճառը եւ ինչի համար հայոց բանակի մեջ հայ զինվորը սպանելով ինչ-որ պաշտոններ են ստացել։ Հասկանալի։ Ճիշտ ասած հարց չէր դա այլ պատասխան, բայց ես փորձեմ ձեր պատասխանի մեջ հնչած հարցերին անկեղծորեն պատասխանել, ինչպես մեկ ընտանիք։ Հայաստանցի եք դուք։ Արտագաղթի մասին նախ եւ առաջ։ Տեսեք, սովետական միությունը քանդվեց։ Եվ սկսվեց ինչ-որ մի պրոցես։
Ես մա չեմ արտարացնել, ոչ ձեզ, ոչինչ, ոչ Հայաստանը, ոչ էլ որևէ մեկի, հա։ Չէ, Ուղղակի ես խոսում եմ դուք անդրադման եք։ Այո, ներողություն, սովետական կարգը մի թողենք, որովհետև ամեն անգամ ես Դուք շարունակում եք պատասխանել։ Ես պատասխանեմ, հետո ձեր պատասխանը շատ լավ է։ Դուք ունեք ձեր կարծիքը, հիմա ասեք որ դուք եք պատասխանում։ Պես սովետական միության կամ այսինքն այդ վարակույրը մի անգամից այդ երկաթյա վարակույրը այլևս չկա։ Սա մեկ պատճառ արդեն որպեսզի մարդիկ գնան։ Եվ դա ոչ միայն Հայաստանի, դա բոլորն են, ամբողջ սովետական միությունից բոլորն ուզում էին գնալ տեսնել դուրսը ինչ է։ Հայերի համար Հայաստանի դեպքում դա կրկնակի կայթակտիչ է, որտեղ ցավոք սրտի ցեղասպանության արդյունքում հայ ժողովրդի զավակները հայտնվել էին ամբողջ աշխարհով մեկ, ծնվել էին ամբողջ աշխարհով մեկ, եւ դա այլ ավելի երկայթակտիչ դարձնում մարդկանց համար գնալ իրենց հարազատների մոտ բարձրացնել։ Երրորդ պատճառը պատերազմը։ Պատերազմի ժամանակ գիտեք, միշտ այդ կնեն առնետներ, որոնք կփախչեն։ Դա այդպես է, դա միայն հայ ժողովրդի մեջ։ Մի մասն է դրանց որպես պատերազմ։ Հիմա է առավոտի ցիկլում, հալ ևս սպառնում է Արցախում։ Բարձ մարդիկ են վախենում, գնում են։ Մի կողմից Թուրքիան, մյուս կողմից Ադրբեջանը, մյուս կողմից տնտեսական վիճակը։ Այսինքն, շրջափակման մեջ, տեսեք, մենք ունենք Ռոսարևան, Թուրքիայի հետ սահմանը փակ է, որտեղ Թուրքիան բլոկադ է ենթարկում Հայաստանը, մյուս կողմից Ադրբեջանը, հասկանում, վերևում ունենք Վրաստանը, որը պրոբլեմ ունի մեկ մեծ գերտերության հետ, Ռուսաստանի հետ, հարավում ունենք Իրանը, որը պրոբլեմ ունի աշխարհի մնացած մասի հետ։ Այս պայմաններում, եթե մարդիկ թողում են գնան, հա, որը մեկը բարոյական իրավունք չունի նրանց ասել, ինչու եք գնան։ Նրանք ովքեր մնում են, մնում։ Ես մնացել։ Կամ գնդապետը մնացել է։ Հիմա նրանք ովքեր գնում են, նրանց մի մասը վերադառնում են, որտեղ գալիս են կոնկրետ մարդը, եւ տեսնում են, որ այստեղ էլ մեղր չեն դառնում։ Bon, si vous parlez français, je vais parler français. Մի արեք այդ սպալը խնդրում եմ ձեզ որպես հայաստանցի, մարդիկ նեղավոր չեն, հա, մի նույնացեք իշխանությունները եկան հետ, նրանք տարբեր բաներ, իշխանությունները այսօր կգան, կգնան, ես հասկանում եմ, դուք էստեղ եք և պիտի ինչ-որ մի ձևի արդարացնեք, թե դուք ինչ եք էստեղ։ Ներողություն, ես եկել եմ 73-ին, մեզի Հայաստանից վռնդեցին մեկ։ Բան չունեմ ասել, բայց իշխանությունները և երկիրը մի նույնացեք, 22 տարվա ընթացքում 3 նախագահ է փոխվել և իշխանություններ են փոխվել։ Հիմա դրանցից ոչ մեկը ձեր սրտով չի ինչ անել։ Ինձ համար և պարոն Կոլոնելի համար մենք զինվորներ ենք երկրի և ծառայել ենք այնքան, ինչքան ուժներս պատմում։ Ես հասկանում եմ, դուք ուզում եք, որ Հայաստանը մի անգամ լինի Ֆրանսիայի պես, դա հնարավոր չէ։ Դա հնարավոր չէ, որտեղ մենք պատերազմի մեջ գտնվող երկիր ենք։ Իսկ պատերազմի մեջ գտնվող երկիրը, ներողություն, ամեն ինչ էլ կունենա, եւ գող կունենա, եւ ավազակ կունենա, եւ ամեն ինչ էլ կա։ Եվ պատերազմի ժամանակ միշտ չի, որ երկրները ժողովրդարը վարին, նայեք մեր 4 կողմը։ Հիմա այսքան էլ եթե ժողովուրդը վարեն, դա պետք է գնանք։ Տնտեսության մասին։ Ադրբեջանի տնտեսության 83%-ը 83%-ը նավթն ու գազը։ Այսինքն դուք կարող եք պատկերացնել ինչ կլինի հանկարծ, եթե իսկապես այդ նավթն ու գազը կչանան։ Հայաստանի դեպքում ունենալով մեծ ռեսուրսներ, ոչ մարդկային եւ ոչ բնական պաշարների տեսքով, ունենալով այդ ռեսուրսները, Հայաստանին հաջողվել է գոնե դիվերսիֆիկացնել իր տնտեսությունը, այսինքն բազմազան դարձնել։ Ճիշտ է շատ։ Պարզ է, այդ տնտեսությունը չունի արդյունաբերություն, որտեղ չի կարող ունենալ, Հայաստանի արդյունաբերությունը նախատեսված է սովետական միության շուկայի հաշվարկով,
Եվ բարձր որ 3 միլիոնանոց շուկայի համար այդ արդյունաբերությունը չի կարող գործել, չի արտարացնել։ Դա համար Հայաստանը ընդունում է այն ջուրելիքներն, որոնք ճիշտ շատ կարող են զարգանալ բլոկադայի բանալով, հա։ Դա կարող է լինել օծտեխնոլոգի, դա ինչն է, առևտուրն է, դա գյուղատնտեսությունն է, դա շինարարությունն է։ Հասկանում եմ, որ ինչ էլ ասում եմ դուք համաձայն չեք, բայց կներեք մեզնից մեկը որտեղ ես ինչ ասում եմ, դուք ասում եք չէ ու չեք էլ ասում, ես ասում եմ, դուք ասում եք, ես ասում եմ, շատ լավ տեղյակ եմ ինչ է կատարվում ունդը եւ ինչ է, ինչոց է եւ ոչ մի նորմալ պատասխան չտվի հարցումից պատասխան չկա։ Ակարդեն պատասխանի հետ համարենք։ Լավ, Հայաստանը պատմի։ Ես չեմ ասում, ընդհանուր ներողություն ես, որպես վետերան, ես պատասխանը որպես վետերան այն ժամանակ, երբ որ գնացիք բան, պատերազմը սկսավ, հայկական բանակ ոչինչ չուներ, հիմքերը նոր սկսվում էր, հիմքերը։ Պատերազմ բանակ չկար։ Համաձայն եք կամ համաձայն չեք։ Եվ ո՞ր է։ Բանակ 91-ից ովքեր էին գնում, 90 թվից ովքեր էին գնում, մինչև 92 թիվը, 93 թիվը նոր սկսել էր, չէ՞։ Բայց այդ հայկական բանակը երբ սկսավ, հետո նոր սկսավ, չէ՞, երբ որ զինադադարը սկսավ, նոր սկսավ։ Նոր սկսավ ոտի կանգնել, չէ՞, բայց հայկական բանակը նոր երբ որ սկսավ, Մեղրյան Շահինյանը երբ որ սկսեց հիմքերը դնել, հա, երբ որ հիմքերը դրեց, հետո նոր սկսան բոլորը կազմակերպվել, այդպես այդպես չի։ Հիմա ինչ որ է, էդի թողենք մի կողմ, խնդիրը էկոնոմիկական խնդիր է, էկոնոմիական խնդիրը այն ժամանակ Լևոն Տեր-Պետրոսյանն նախագահան ինչ արեց, լրիվ համալսարանները, գիտախոսողների տեղերը փակեց, կոտրեց, գործարանները փոկեց, ճակերտավոր սովետական գործարանները չի աշխատում, չի համապատասխանում միջազգային համակարգը։ Միջազգային համակարգը ստողով է հաշվի տեղ դնող, մոդեռնացնել, չէ՞։ Այն գիտական աշխատողներն ինչի են ցարեց, որ երկրից դուրս կան, առաջինը, համալսարանները ինչի փակեց։ Հիմա մշակույթի չեմ խոսում, որովհետև մշակույթը գոյություն չունի վաբշե։ Չէ՞, այդպես է, չէ՞։ Ես առաջարկում եմ Ազատեք միությանը հանդիպում կազմակերպեք շատ սիրելի են հայրենակցի հետ, իրեն հարցեր տվեք ինքը կպատասխանի։ Ես հարցումներս գիտեմ, ոնց որ ամսի մեկի շաբաթ գիտեմ, ոնց որ տեղի ինչ-որ տեղի է ունենալու, հետո կտենանք ինչ է կատարվում, բայց ինչ-որ կատարվում է հիմա Հայաստանում, առաջի նախագահի Լևոն Տեր-Պետրոսյանի միջև Հայաստանի նախագահության տեխնազույցությունը, տեխնազույը այդ կնյասքան խելացի է։ Ոչ մեկական խելացի է Հայաստանի նախագահը։ Ռուբեն, մեկ վարյան, խնդրեմ, այստեղ կարելի է 70 հոգի ենք, բոլորը հարցումներ ունի, հարցումը գարջ պետք է լան, որ բոլորը գրնան խոսի հարցում, պատասխան, այստեղ նա հարցումը Ազարատ անորոման խոսքի մոնիպոլիա Հիմա ես մի դամբոսկը որ չիք մարելի պատասխանը տոտա ժամանակը վերադարձ մոնոպոլ չեմ Ազարներություն բոլորս խնդրեմ, հա, որ ձեր շատ են, ոնց են ասում, քաղցը շաքար խոսակցությունը միջամտում է։ Ողջունում եմ բոլորին, շատ ուրախ եմ, որ հանդիպում ենք, հույս ունեմ, որ նման հանդիպումները կլինեն շարունակական։ Հուսալի է։ Ուրեմն հարգելիս ասեմ, սիրտս ցավում է, երբ որ փորձում են առավել ևս հայերը ցեղ շփոթել հայկական բանակի վրա։ Ես ինքս 16 տարեկանից կամավոր հաճել եմ զինվորական համազգեստ, ծառայում եմ իմ ազգին ու ժողովրդին։ Այս հավաստակը Հիմա պատասխանը չեն կգնա 70 հոգին պետք է հարգես պետք է հարգես ժողովրդին իջելու չեմ եկել ոչ ոքին համոզելու կամ առավել ևս պարտադրելու իմ տեսակետում կարծիք։ Եկել ենք մտքի փոխանակում անենք, կարող է մի լավ բան դուք ասեք, մի լավ բան ես ասեմ, գանք ընդհանուր հայտարարի։ Ուրեմն ասեմ, հայկական բանակ, ճիշտ եք, զանգվածային լրատվամիջոցներ, ծանոթներ, բարեկամներ, միշտ գալիս է վատ տեղեկություններ, որ այս ինչ տեղը մահացավ, այս զինվորը ստեղ սպանեցին, ծեծեցին, այս զինվորին ստեղ, այս դեպք է եղավ, այն դեպք է եղավ։
Համաձայն եմ, լսում ենք, ես էլ եմ ինքս կարդում, բայց չմոռանանք, որ այդ նույն 18 տարեկան երիտասարդները, ովքեր գալիս են, զորակոչվում են բանակ, գալիս են, ստացած արդեն իսկ իրենց ընտանիքի դաստիարակությունը։ Ու մեկ հետադարձ հայաց գցենք, դպրոց, ինստիտուտներ, առավել ևս ասում եք Հայաստանում ապրել են։ Քիչ ա լինում դպրոցականներ, այս վերջումների կար, մեկը մյուսին սպանում են, անչափահասներ, ինստիտուտներում սկսեմ են, ոնց են մեկը մյուսին փորձում դիրքերի հելադրանք, այս ալեն, են ալեն, խնդիրը ունենք, այսինքն, ինչ է ստացվում, փողոցային բարքերը ներամուծվում բանակ, ու իզուր չի, որ պաշտպանության նախարարը փորձում այսօրվա դրությամբ դեմ կանգնել փողոցային բարքերին, բայց մենակ բանակով դա չի լուծվի, պետք է աշխատի մանկապարտեզ, դպրոց, ինստիտուտ, կրթական համալիրը, սկսած ընտանիքից, ծնողի դաստիարակությունից։ Ես համոզված եմ, որ այսօրվա դրությամբ երիտասարդ սերունդ, որ կազմում ընտանիք 20-30 այս միջանկյալ հատվածում երիտասարդներ, որոնք անցել են պատերազմի ժամանակաշրջան, չեն ստացել նորմալ կրթություն, իսկ ոչ նորմալ կրթված մարդը չի կարա դաստիարակի նորմալ սերունդ։ Այս խնդիրը ժամանակավոր է, կկարգավորվի։ Համաձայն եմ, բանակը նոր է ստեղծվում, ծառայում էին չունևորների երեխաները, ովքեր ավելի ազգանվեր էին նրանք, բայց այսօրվա դրությամբ ես կարամ երկու ոտքս դնեմ կոշիկ ու ասեմ, նույնիսկ գեներալի երեխաներ ծառայում են, որովհետև այսօր բանակում ծառայելը պատիվ է։ Բանակում ծառայում են նաև saisons qui sont aujourd'hui pour la grande partie encore déserts. C'est un processus, à mon sens, qui demande du temps, et c'est le cas de ce conflit, le conflit entre l'Azerbaïdjan et le Haut-Karabakh. C'est un processus qui, à mon sens, suit son cours, et qu'il faut, en tout cas, attendre, être patient, sinon doubler d'efforts. Mais doubler d'efforts, c'est facile à dire. Mais quand vous savez, une fois encore, que l'économie des deux pays ou des deux États arméniens n'est pas florissante parce que nous n'avons pas des ressources gazières ou pétrolières sans fin, quand vous savez qu'il y a une course aux armements effectivement et que l'Arménie et la Karabakh aujourd'hui sont en quelque sorte obligés de consacrer une partie de leur budget obligé et de petits budgets aux dépenses militaires, et quand vous savez que tout ceci a des répercussions sur le plan social, sur le plan économique de la population de l'ensemble de l'Arménie et du Karabakh, la seule chose qui reste, c'est, en tout cas pour moi, c'est d'être patient au lieu de revendiquer ou de demander de doubler d'efforts. Voilà. Je crois que... C'est pas ma question. Oui. Quelles leçons, en tant qu'Arménien, en tant qu'État arménien, quelles sont les erreurs à ne pas commettre lors des prochaines années? Mais ma réponse, c'est que je crois qu'en affirmant que nous n'avons pas emporté une bataille, la bataille politique, je ne suis pas d'accord avec cette affirmation. Et ma réponse est de vous dire que c'est en cours. C'est en cours, c'est en chemin. Donc, nous arriverons à emporter cette bataille politique. Donc, il n'y a pas de leçon à tirer parce que je crois que nous ne commettons pas d'erreur dans ce sens-là. Voyez-vous? Juste une chose, c'est que le général Antrani, quand on lui avait promis, les Anglais lui avaient promis que le Karabakh était à lui, et il s'est fait avoir. Donc, est-ce que les Arméniens vont se faire avoir encore une deuxième fois avec une promesse Il n'y a pas de promesse, monsieur. Nos soldats sont sur les frontières. Ce sont nos soldats qui protègent aujourd'hui. Il n'y a pas de promesse. De quelle promesse? Ce sont nos soldats qui protègent 24 heures sur 24. Et s'il y a des promesses, c'est plutôt dans l'autre sens. Voyez-vous, nous avons emporté cette bataille et nous protégeons les frontières que nous avons libérées. Je ne vois pas de quelle promesse ou de quelle concession vous faites allusion. Aujourd'hui, je vais vous dire, aujourd'hui, dans le nord du Karabakh, nous construisons une nouvelle route. Nous construisons, nous dépensons, nous d'abord demandons l'aide de la diaspora, mais de notre
petit budget, nous consacrons des fonds pour construire. Nous prenons possession dans le sud, vers Djebraïl. Nous essayons de construire aujourd'hui une ville entière. Voyez-vous? Donc, on peut toujours dire il faut faire plus. Je suis d'accord, il faut faire plus, toujours. Mais avec le petit budget que nous avons, avec les petits moyens modestes que nous avons, tous les ans, nous essayons d'avancer pas à pas vers quelque chose qui sera beaucoup plus matériel, beaucoup plus substantiel, c'est-à-dire ces territoires qui seront protégés aussi par les populations qui vivront, qui habiteront. Et je crois que ça sera notre victoire politique. Merci. Je peux poser une deuxième question. Alors une dernière, mais rapidement parce qu'il y a plein de... Juste très nombreux. Comment analysez-vous la sécurité de l'Arsar vis-à-vis de la dépopulation de l'Arménie? J'ai pas eu tout à l'heure l'occasion de parler de cette dépopulation. Le mot est fort. C'est la réalité. Vous savez, la tentation est très grande, mais qu'est-ce que vous en savez? Personne ne nie qu'il y a quand même des Arméniens qui quittent l'Arménie. Personne ne le nie. Mais dépopulation, c'est quand même fort. C'est un mouvement continu de l'indépendance jusqu'à maintenant. Tout à l'heure, j'ai énuméré les raisons pour lesquelles les Arméniens quittaient l'Arménie. Mais, excusez-moi, mais il y a le mouvement inverse aussi. Simplement, ceux qui quittent l'Arménie, ils doivent tellement noircir l'Arménie qu'ils ont quitté pour justifier pourquoi ils l'ont quitté. Consciemment ou inconsciemment, ces gens-là doivent se justifier. Au moins pour expliquer à leurs enfants pourquoi ils ont quitté un pays qui était en guerre. Et puis ils sont venus ici et ils chantent des chansons patriotiques. Ok, pas de problème. Il y a aussi ceux, mais il y a ceux qui surtout sont restés là-bas. Il y a ceux qui ont gagné cette guerre et qui sont sur place. Il y a ceux qui rentrent, de nos confrères de la diaspora, c'est quand même les Arméniens qui rentrent. Et puis le nombre de citoyens d'Arménie qui viennent tous les jours à l'ambassade d'Arménie pour demander des Bela d'Artibokayaka, des laisser passer pour retourner. Et bien, rien que notre ambassade ici, je vous assure que tous les jours, il y en a au moins 10 personnes. Tous les jours. Ça fait 1 an et demi que je suis là. Tous les jours, il y a 10 personnes qui viennent pour demander des laissez-passer pour entrer dans le pays. Des Bela d'Artibokayaka. Volontairement, de leur propre gré. Plus, il y a ceux qui sont déportés, certes. On n'en est pas heureux. Mais je n'ai jamais compris cette tendance arménienne de noircir encore plus. Je comprends, on est tous très sensibles à ces questions-là. Mais le mécanisme, et là je vais en terminer, est très simple. Les médias azéris et turcs ne parlent que de ça. L'Arménie est dévastée. Les médias arméniens d'Arménie, ils prennent l'information et ils publient dans les médias arméniens d'Arménie. Et tous nos confrères de la diaspora lisent ce média, et comme nous sommes tous arméniens, nous sommes tous sensibles, ça nous marque. Il y a des chiffres aussi, bien sûr. Et quels sont ces chiffres? Il y a combien de gens en Arménie? Mais vous dites qu'il y a des chiffres. Ce sont quoi? Des chiffres officiels? Ok, ce n'est pas les vrais. Bon, il peut y avoir des erreurs. Certainement, il y a. Mais de là à penser que l'Arménie est dévastée, je vous assure, ce n'est pas le cas. Vous pouvez ne pas être d'accord, mais c'est le pays où je vis. C'est le pays où il y a mon frère, ma soeur, ma mère. On n'est pas une famille, si vous voulez, de généraux génétiques. C'est une famille moyenne.